Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Պարոն Ավինյան, ինձ բոլորիս մտահոգում է այս խցանումների վիճակը քաղաքում։ Վերջը մենք ինչ ենք մտածում, մի հատ ուրիշ քաղաքների վիճակ ուսումնասիրում ենք, հասկանանք անալոգներ կան, ինչ անենք, որ այս մի քիչ նվազի, էլի, որովհետև իսկապես օր օրի դառնում անհնար է լինում ժամը 7-ից հետո, 6-ից հետո քաղաքում շարժվել։ Այդտեղ ինչ ենք մտածում։ Մեկ էլ մյուսը, որ վերջը գոնե ամեն վարչական շրջան 1-2 տուալետ կարողանանք տեղադրել։ Այդ դրեք այդ բյուջեի մեջ այդ փողը, էլի, աղբոր պես վերջը տուրիստները նայում ես, ով որտեղ հասնում է տուալետ։ Այս երկու հարցն է, խնդրում եմ։ Շնորհակալ եմ, պարոն Բագրատյան։ Երկրորդ հարցով ոնց որ զուգարանների արդեն նախագծեր ունենք, որոնք որ պետք է այս տարի, ճիշտ եմ ասում, պարոն Հովհաննիսյան։ Զուգարանների ձեր գծով չի։ Ես ինչքան հիշում եմ, մոտավորապես 10 թե 12 նախագիծ ունենք, որոնք որ արդեն նախագծման փուլում են։ Ինչ վերաբերում է խցանումներին, այստեղ մի փոքր ավելի կոմպլեքս է խնդիրը, եւ բոլոր քաղաքների փորձը ցույց է տալիս մի բան։ Շարժունակության խնդիրը քաղաքով մեկ ամենավատ մեթոդը, որով այդ շարժունակությունը կարող է ապահովել, դա ավտոմեքենայովն է։ Այսինքն շարժունակությանը, եթե դու իհարկե Ամերիկայի Միացյալ Նահանգները չես։ Ամերիկայի Միացյալ Նահանգները հենց ավտոմեքենայի համար նախատեսված երկիր է, եւ այդ շարժունակությունը, եւ հիմա վստահ եմ իրանք իրենց խնդիրները ունեն շատ մեծ դրա հետ կապված, նույն ասենք Լոս Անջելոսում խցանումները մյուս խայտառակություն են։ Բայց ինչ ենք մենք պլանավորել այդ մասով։ 2016 թվականի WYG զեկույցին զուգահեռ մենք աշխատում ենք Île-de-France ռեգիոնի ինստիտուտի հետ, որը որ իրապես շատ մեծ օգնություն է մեզ տրամադրում այդ առումով, եւ կոպիտ ասած ոնց որ մեր Երևան նախագիծը այդ աշխատանքը կաներ մեր համար, անում է Île-de-France ինստիտուտը, եւ շատ շնորհակալություն տիկին Պեկրեսին, ով այդ, այսպես ասած, հնարավորությունը մեզ տվել է։ Île-de-France-ի հիմնական ռազմավարությունը, վերլուծությունները ցույց են տալիս, որ ընդհանուր առմամբ մենք պետք է որոշակի սահմանափակումներ մտցնենք փոքր կենտրոնում ավտոմեքենաների համար։ Դա էականորեն հետիոտնային տեղաշարժի հոսքն է փոխում։ Մենք պետք է էականորեն բարելավենք, այսինքն ստեղծենք, չունենք մենք այդ ենթակառուցվածքը, ստեղծենք հեծանիվների համար համապատասխան ենթակառուցվածքներ, եւ այս շղթայով հետո տենց բարձրանում է հաջորդը հանրային տրանսպորտն է, որտեղ ունենք ձեռք բերվելիք 250 էլեկտրոավտոբուսներ 18 մետրանոց, եւ դրանից հետո նոր գալիս է մեքենան։ Այսինքն եւ այս ավտոբուսների գծերն ենք շարունակում ավելացնել քաղաքում, շուտով, շատ շուտով դուք տեսնելու եք նաև նոր ավտոբուսային գծեր Երևան քաղաքում, այսինքն մարդը պետք է իմանա, որ լավագույն միջոցը Երևան քաղաքով տեղաշարժվելու որոշ դեպքերում հետիոտնային տեղաշարժն է, որոշ դեպքերում հեծանիվն է, կամ ինքնագլորը միգուցե, դեռ չենք որոշել այդ հատվածը, եւ մնացած դեպքերում բանն է, հանրային տրանսպորտը, որը որ վստահորեն շատ ավելի արագ պետքա տեղափոխի մարդկանց քաղաքով մեկ, քան նույն ավտոմեքենան։ Այսինքն ավտոմեքենաներից մի քիչ տենց այն փուլը պտի գա, որ երևի կշտանանք եւ սկսենք իրենց, այսպես ասած, այդ սահմանափակումները իրենց նկատմամբ։ Եւ գիտեք, օրինակ, որ եթե օրինակ 5 տարի առաջ ասեին, ահա դե տրանսպորտը, այդ գազելը, կռացածը, մյուսը, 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 հիմա էլ վստահաբար բոլոր խնդիրները լուծված չեն, այո, ժամանակն է, մյուսն է, բայց ուզում եմ ասել, այլևս այդ ստորացուցիչ տրանսպորտային համակարգի մասին չենք խոսում, խոսում ենք տենց օնլայն վճարումներով, ավտոբուսների մասին, հա պիկ ժամերին էլի որոշակի բան ունենք, խնդիր ունենք, բայց դա էլ շարունակաբար փորձում ենք լուծել, այսինքն էլի ենք ավելացնելու, ավտոբուսային գծերն ենք ավելացնելու եւ այդպես շարունակ, այսինքն մաքսիմալ հանրային տրանսպորտը պետքա ավելի ու ավելի ու ավելի հարմարավետ դառնա, այնքան հարմարավետ, որ ավտոյին նախընտրեն հանրային տրանսպորտը։ Շնորհակալություն, էլի հարցեր, խնդրեմ, պարոն Բաբայան։ Շնորհակալություն, պարոն Ավինյան, իմ հարցը ըստ էության կշարունակի պարոն Բագրատյանի հարցին։ Դուք ասացիք փոքր կենտրոնում ավտոմեքենաների սահմանափակում, բայց նաև փոքր կենտրոնում շինարարության սահմանափակման մասին պետք է խոսել, կարծում եմ, եւ այս կոնտեքստում հարցս հետեւյալին է վերաբերվում։ Արդեն երևի, չգիտեմ, կլինի 1 տարի, լայնորեն գովազդվում է, բայց իմ տեղեկություններով շինթույլտվություն չունի Օրբելի փողոցի վրա 5 հատ 35 հարկանի շենքի նախագիծը, որը ենթադրում է առավոտյան կամ երեկոյան ժամին միանգամից 2000 մեքենայի մուտք Բաղրամյան փողոց կամ Օրբելի փողոց, որը իր հերթին նշանակում է կոլապս։ Ուզում եմ հասկանալ, ի վերջո շինթույլտվություն կա կամ լինելու է թե չէ 5 հատ 35 հարկանի շենքի Օրբելիում եւ ոնց կարող եւ եթե հանկարծ լինի, ոնց է դա այդ նույն տրամաբանության մեջ կենտրոնը բեռնաթափելու տրամաբանության մեջ մտնում։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Բաբայան։ Գիտեք, նու Օրբելին իհարկե փոքր կենտրոն չի, չնայած այդտեղ շատ խիտ է երթևեկությունը, եւ այսպես ասեմ, բոլոր տեսակի որոշումները շինթույլտվություն տալ թե չտալու վերաբերյալ կայացվում են հետևյալ տրամաբանությամբ։ Նորմատիվային խախտում ունենք, չունենք, օքեյ, լավ, հիմա ընդհանուր առմամբ եկեք հասկանանք։ Եթե X տարածքում, այս տարածքում թույլատրելի է, օրինակի համար 40% կառուցապատում։ Երևանի քաղաքապետարանը կառուցապատման տոկոսը արդեն իսկ ֆիքսել է համալիրների համար, որ 40 չի կարող լինել, պետք է լինի 30%։ Այսինքն մենք այդտեղ արդեն սահմանափակումը մտցրել ենք։ Հիմա եկեք հասկանանք, մեզ ինչն է ավելի ձեռնտու։ Եթե օրինակ այս տարածքի վրա կառուցապատվի այդ 40%-ը, թե այդ 40%-ի փոխարեն կառուցապատվի 18%-ը, ենթադրենք, բայց հարկայնությունը ավելի բարձր։ Հասկանում եք ինչ եմ ասում։ Այսինքն մեր ընդհանուր քաղաքականությունը կայանում է նրանում ոչ թե որ ավելի խիտ կառուցապատեք, ժողովուրդ ջան, այլ ավելի նոսր կառուցապատեք, բայց թույլ կտանք ավելի բարձր որոշ դեպքերում։ Եվ երբ որ այս նորմատիվային տրամաբանությամբ այս հաշվարկի մեջ նմանատիպ նախագծեր են առաջանում, որոնք ասում են շատ լավ, մենք պատրաստ ենք ավել գումար ծախսել, որովհետև բարձր կառուցապատելը ավելի թանկ արժի եւ ավելի նոսր կառուցապատել, որովհետև հիմա տենց ավելի շատ պարզ եմ ասում, էլի, կոպիտ ասած 2 հատ 16 հարկանի շենք ստանալը իրար կողք նույն ծավալի ավելի ինքնարժեքի առումով էժան է, քան թե մեկ հատ 32 հարկանի շենք ստանալ մի կետում, այսինքն ավելի նոսր կառուցապատմամբ։ Մեր քաղաքականությունը կայանում է նրանում, քաղաքաշինության նաև կոմիտեն էլ է այս քաղաքականության կրող, որ ընդհանուր առմամբ մեզ պետք է ավելի նոսր կառուցապատում, ավելի շատ հանրային տարածքներ, ավելի շատ կանաչապատ տարածքներ, այս խաղի կանոններով շարժվենք, ժողովուրդ ջան։ Եվ բոլոր այն դեպքերում, երբ որ այս խաղի կանոններին մարդիկ արձագանքում են, այդ դեպքերում արդեն իրենք ստանում են իրենց համապատասխան թույլտվությունները։ Գիտեմ շատ դեպքերում, գիտեք, կառուցապատման ոլորտը ինքը շատ շատ խիստ մասնագիտական ոլորտ է, եւ ես այսպես ասեմ, բոլոր, այսպես ասած, կարծիքները իհարկե լսելով, ես լսում եմ 5 ճարտարապետի կարծիք այնուամենայնիվ, այսինքն, որովհետև ինքը տենց բուն շատ մասնագիտական հոսքերի, մյուսի հարցեր են, եւ միակ բանը նաև, որ այդտեղ Երևանի քաղաքապետարանը փոխել է, եւ ամենակարևոր բանը կարծում եմ, մենք միայն նախորդ տարի, միայն նախորդ տարի այդ ոլորտից հավաքագրել ենք 24 միլիարդ դրամ։ 24 միլիարդ դրամ։ Դրա նախորդ տարիներին զրո էր հավաքագրվում։ Այսինքն բոլոր այն դեպքերում, երբ որ կառուցապատման որևէ թույլտվություն տրվում է, Երևանի քաղաքապետարանը հստակ տուրքեր ունի եւ Երևանի քաղաքապետարան էական մուտքեր են ապահովում նաև այդ առումով։